Ամանորյա տոների կապակցությամբ Կերամա Մարացին նվիրում է մեծ խնայողություն։ Դեկտեմբերի 10-ից հունվարի 15-ը հայտարարում է 25% զեղչ կերամիկական սալիկների և դեկորատիվ էլեմենտների ամբողջ տեսականու համար։ Այո, այո, աշխարհահռչակ Մարացի ողջ տեսականին 25% մատչելի։ Սա է մեր նվերը ձեզ ամանորյա տոների կապակցությամբ։ Կերամա Մարացի, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն են ձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Համեցեք։ Ես եկի շնոր տարի ենք անելու մենք ես տարի։ Եթե ինչ-որ բան պատմի, տեղեկացրեք դեմ։ Իհարկե։ Հայսկական նոր տարի, շնորհակալություն։ Համեցեք, ուղեն ասում եմ համոզել, որ թողնիրի դեկ չէ։ Ընկերներով տեղ էին, իր համարը թողեց։ Բայց մխան գիտի, որ մենք ծաղկած ունում ենք, չէ հո։ Խնդրեմ։ Համեցեք։ Ապեր գնամ տենամ ստեղի միջոցառումը երբ ա սկսում գամ։ Ամենակ, մի ռուբլի։ Մեկ էլ տես սիրուն աղջնյակներ կան, որ գան մեր հետ նստեն մի սեղան։ Բա էլ ինչ նոր տարվա սեղան առանց սիրուն աղջնյակ։ Էլ ինչ նոր տարվա սեղան առանց սիրուն աղջնյակ, համով աղջնյակ, բուբուշ աղջնյակ։ Գրի։ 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 Սիրելի ծմեր պապիկ։ Արայ, դու, անցենյա։ Մեկնելնի ծմեր պապուն նվեր բերի։ Շտապ ջնջել ես տեքստը։ Thank you.
Սիրելի հրաշքներ անող ջան։ Չէ, եթե կարող ես ինձ մի հատ կնիկ արմատ, կամ արմատ կնիկ, արմատ կնիկ դուր, It's the most wonderful time of the year. With the kids jingle belling and everyone telling you be of good cheer. It's the most wonderful time of the year. It's the happiest season of all. Հրասմեն, ամանուրին հրաշք մրաշք արմը։ Ես կան տարվան մեջ մի հատ հրաշք չէ ապտեն այն կուրասանք։ Թե չնայց հրաշք չի, որ ես ծմեր սենց տաքեղը, հրաշք կա բայն չէ։ The most wonderful time of the year. With the kids jingle belling and everyone telling you be of good cheer. It's the most wonderful time of the year. It's the happiest season of all. With those holiday greetings and gay happy meetings when friends come to call. Այդ է ասմ եմ նալավոր չէ էլի։ Ամրս կուժը։ Համեցեք։ Համեցեք։ Բղեք։ Կողքի համարում աղջիքներ են։ Նատալի Ապերուն օդար երկում եմ քեզ համար Թղկեցնենք, ասենք բարևցինս, եկինենք ձերի ծանութանենք Չէ, ապեր, թղկացնենք ինչ-որ մի բան ուզենք դու բացիչ ասենք, ձերը տեկը ծանոթան ընկել է։ Մարակ ասեն իրեք հուխով եկել եք բացիչ եք ուզը։ Գոմիկ դու գնանց է։ Լավ է լապեր։ Գոմիկ։ Հիմը կավատան, որ բացը չէ հետևից ընկեք եմ։ Արա մեր կնանիք, որ իմանան եկել ենք ստե աղջնյակների հետ ծանոթանանք, չէ։ Է-հե։ Կուլտուրական խոսս։
Սեմ բարձրը չեն էլ լսում։ Ես իմացա ինչ կարելի անել։ Կներեք հիասիրությունը։ Իսկ կարելի է իմանալով ուղարկել։ Ձեր կողքի համարի տղաներն են ուղարկել։ Լավ, մերսի։ Երեխեք եկեք հետ ուղարկենք։ Բայց ինչի՞։ Տեսնա սիրուն աղջիկներ են գորշել են մեզ։ Իրենց իրեն, ինչ կարող է։ Ան եթե մենք ես ընդունենք, իրենք ուզեն մեր հետ ծանոթանալ։ Լավ է լիր։ Նոր տարի է, մարդկանց մտքով անցել է ուղարկել են, հիմա ինչ կա դրա մեջ։ Իսկ թվում է ճիշտ կլինի, եթե մի բան էլ մենք իրենց ուղարկենք։ Այդ նշանակում է, որ մենք բացում ենք մեր դռները իրենց առաջ։ Այդ նշանակում է, որ շնորհավոր նոր տարի։ Cold winds are howling, or could that be growling? My legs feel like stars. Yeah, my, oh me, my. Kindly will you reply? Is that you, Santa Claus? I can hear a knocking. Is that you, Santa Claus? I said, who's there? Who is it? You stopping for a visit? Is that you, Santa Claus? Oh, there, Santa, you gave me a scare. Now stop teasing, 'cause I know you're there. We don't believe in no goblins today. But I can't explain why I'm shaking that way. Then I can see old Santa Keyhole. I can change the car. One peeking, I'll try there. Oh, there's time. There. Is that you, Santa Claus? Ավելի այ վրամ ջան, մի քիչ ժպտա էլի, մարդ էլ ես ազիզորով տենց տխուր կլինի, յա։ Այ Մարգարիտա ջան, դու գիտես, որ ես սպասողական վիճակի մեջ եմ։ Մարդիկ հեսա մի քանի ժամից նոր տարի են դիմավորելու, իսկ ինձ այն աշխարհում են դիմավորելու։ Հլը մի հատ այդ մտքերը ուղղիցդ հանի, շուտ արա։ Հանեցիր, հեսա տես ինչ քեֆ ենք անելու վրամ։ Այաղջի հիշում ես, անցած նոր տարվա մեր սեղանի դերած, կոկորդիլոսի թաղծոտ աչքեր։ Հա, ոնց չեմ հիշում, չքան էլ նկարվեցինք էդ խեղջ կոկորդիլոսի հետ։ Ես տարվա իմ ռեստորանի նոր տարվա միջոցառման համար, էդ կոկորդիլոսի հետ նույն գյոլում լողացած, նույն բալոտայում իրար էդ հաց կերած, բեգեմոտի են բերել։ Բայց բեգեմոտի միսը ուտում է։ Չ-չ-չ-չ, այ աղջիկ ջան, եթե կոկորդիլոսի միսը կերանք, բեգեմոտի միսը հետ ինչ եղա, որ չուտենք։ Ավելին ասեմ, արտասահմանում ուզում են գենետիկորեն դինոզավր ստեղծեն, մյուս նոր տարի Հայաստան ուղարկելու համար։ Վախ, ինչ լավ է։ Գոնե ապրեմ, այդ դինոզավրի մսից էլ փորձը։
հյուրասիրությունը։ Չէ, ես չէ, կողքի սենյակի աղջիկներն են ուղարկել։ Նատալի Կապերուն օդար երկում եմ քեզ։ Ես գցեք, ես ինչ է նշանակ։ Ահոշ ասկցակ։ Արե դու էլ ինչը պիչի ես կնես, վրես ես կնում ես արե։ Ապրը սրանով ուզում են ասեն, որ իրենք տակ մնացող աղջիկներ չեն էլի։ Սրանով ուզում են ասեն, որ եկեք ավելի մոդիկից ծանոթանանք։ Համի լոմի գնում չպլեն ես խմորեղինը կուտեն, որ չպչանա, մենք էլ միատ տորս կվեգալենք, կգնանք իրանց սենակ։ Երևի մեզ համար էլ կգա նոր տարի, թե կուզ լինի առանց տոնածարի, կան մարդիկ, որ կուտեն բուդը խոզի, իսկ ես ու դու աստված գիտի։ Մեր ամենասիրած ուտեստը կպատրաստենք, գրեչկայի վրա մածուն կավելացնենք, կպահենք երկուսով երազանք մի բարի, բայց գիտենք, որ մեկ է այն չի կատարվի։ Ով ես իմ է նոր տարի, թող վառվեն լույսերդ բոլոր, չէ որ մեզ համար էլ այսօր տոնե նոր տարի։ Ձմեր պապի, մեզ համար հրաշք դու գործի, գոնե լույսը մեր դու մուծի, մեր ձմեր պապի։ Քեֆ են անում, միստ մենք երշիկ ենք առաքում։ Դա կուզեն այր ապել նոր տարին ես հյուրանոցում անենք, բայց ապել ձմեր պապ Ձյունանուշը մենք լինենք։ Մենակ են դեպքում ապել, որ Ձյունանուշը դու լիներ։ Իէ։ Բավուր պարզվեց, ահավուր անհիաս կանչ տպեր են։ Հրը, սրանք ստի ինչ են անում արը։ Հրը, գագու։ Հենց իրանք էլ կմտնեն աղշնյակների սենյակ։ Բայց ոնց պտի մտնեն։ Ստե միատ ձմեր բապի է վրվրում է։ Լավ տղայնյակների նեղին հասնող ձմեր բապի է երևում։ Համը խոջը,
Իսի ինչ կես դերը։ Ապել ապրանք էինք վերել, ասինք ձեր հետ եմ յատ հյուրանոցը նայնք էլ։ Արա, արա, կիշների պետես խանը դու դարեր, հելա ապրանք ես առակու։ Ապել ինչ անեմ մխոճան։ Նեսեք էլ է, ինչը մեկ չէ, որ ծառայության սաղ տարիներին դուք եք եղետ ձմեր պապձի ունանուշը։ Դե իվան ասեք խմենք։ Ես այսա կասեմ, պապայ կենասներից ասեմ։ Եթե պապայ կենասներից ասես, պտա խմենք։ Ով, ինձ թվում է տղաները չդիմացան, գնամ բացեմ։ Ան, մի բացի էլի։ Ոչ։ Վայ, ձմեր պապիկը։ Արի ձմեր պապիկ ջան, արի, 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 մերակ դա չիշտ ասա, կողքի սենյակի տղաներն են քեզ ուղարկել։ Բայց ես ձմեր պապիկի աչքերին ինչ-որ ծանոթ եմ ինձ թվում, հա որ, որ խնդրեմ ձեր մորուքն ու գլխարկը կհանեք։ Ինչ ես անում։ Հյուրեն ջան, դե ապրանք էինք բերել, մխոն տեսավ, ասես մի հատ մտի կողքի սենյակը, տես սիրուն աղջիկները, արժի հետները ծանոթանալ, թե չէ։ Ինչ մխո։ Քո մխոն։ Ո՞նց իմ մխոն։ Ուզում ես ասես իմ մխոն հիմա կողքի սենյակում է։ Ահա։ Ո՞վ մամա ջան, երեխեք նորեկն էլա չէ իր հետ։ Ան, ես ինչի քեզ լսեցի, ես պիտի զգուշացնեի Նարեկին։ Դե լավ, հանգիս տեղի, սպասի միրով է մեր ձմեր պապիկը, հաստատ չի ասի, որ մենք ես տեղ ենք, չէ ձմեր պապիկ ջան։ Լավ, համ էլ նոր տարի է, ձմեր պապիկի նոր տարի շնոր հավոր։ Ասենք շնորհավոր։ Մերսի անուն։ Ասենք շնորհավոր։ Շնորհավոր։ Ձերնել։ Չի ասում ձմեր պապիկը, հա՞։ Ջերմ և հաճելի միջավայր, համեղ և բազմազան ուտեսներ, բարձրակարգ սպասարկում, մատչելի գներ, Գուսան ռեստորանային համալիր։ Տիպի աղջիկների գագաս, հենց արժեր հետները սեղան նստել, ինչու ոչ նաև պարել, մարել։ Հա, ապեր, լավն էին։ Բա քանի հոգի էին։ Չորս, ապեր։ Ահը, գագրաս մենք էլ ենք։ Շնորհավորեցիր մեր կողմից։ Հա բա ոնց ապեր ջան, շնորհավորեցի, ասեցի, որ տղերք ուզում են ձեր հետ ծանոթանան։ Բա իհարկե։ Բա իրանք ապեր։ Իրանք բան չասեցին ապեր։ Արդի ինչ պետք է ասեն, բարշի որ մեզ են սպասել, գնացին։ Իդեք բոլ ներսը մարդկը։ Կակո մեզ վարան։
Մենք պետք աստեղը չուտ թռնենք։ Ինչի՞ ապը։ Կասեմ, ստեղից լավ հոտ չի գալիս համա։ Հելը մի հատ, գիտես ինչ արա, աչքեր այդ փագին։ Բայց ինչի՞։ Փագի կասեմ։ Որ նոր տարի ծապեր։ Է, աչկերս ինչի փագել տվիր ապեր։ Որ նոր տարի զգաս, համոջը։ Վարարի, ինչ է դիվից ես ընգել։ Չեն բացեմ, թո չը բացեմ։ Հոխանակ ես օրը վայելիք, եկս չեկս դուր ենք քերումըրը։ Կներեք, բայց նման տեղեկատվություն չեմ կարող տրամադրել։ Իսկ գոնե չեք կարա ասեք, որ համարում են։ Կներեք, չեմ կարող։ Արի դասի ջան, արի մի հատ բան ասեմ։ Դու նոր տարուն ինչ ես ուզում, որ Ձմեր պապին քեզ բերի նվեր։ Ինչ որ ուզել եմ, արդեն բերել եմ։ Հա, ուզում ես ասես կա տենց մեկը, որ ուզած բաները քեզ բերում է նվեր։ Այո։ Ապեր, Անուշիկ ենք բրնվել են, ավել լավա չպատասխան են։ Ինձ թվում է Անուշիկ ենք ընդեն։ Ապեր մի հատ զանգի Անուշիկի ձեռին, ու ես դրան մոտից է խոսը, ոնց էլի ձենեկը լսվի էլ։ Սուսակ երեխեք, մխոնա։ Հա մրոզ։ Անուշիկ ջան։ Հա ջան։ Բայց ո՞ր ես։ Որտեղ եմ, որտեղ եմ։ Ընկերուս տանն եմ։ Հա։ Բայց մեքենան ինչի՞ է ցեղկա ձուր։ Մեքենան սոֆան խնդրել էր վերցնել գնալ ցաղկա ձոր։ Հա։ Բայց ո՞ր համարում ես սոֆան, մի հատ էս գնանք իրան տինակ։ Չգիտեմ Ռուս ջան։ Ինչի՞ դուք եք այդ հյուրանոցում հիմա։ Հա։ Լավ, ես հեսա զանգեմ մանամ ու շուտ զանգեմ քեզ, լավ մրույս։ Լավ, դի սպասում եմ զանգիտ։ Լավ։ Մեկ են աստեսել եմ։ Ապեր ուր եք նոր զանգին ասի, որ միջոցառումը սկսվում է, պտի իշնենք սրա։ Որ բարձվեց Անուշիկը ստեյա չի։ Այդ վաղթ իսկական միջոցառումը կսկսվի։ Անա, շտերությանս մեջ մտա էլի, ես ռոբեա ռոբեք սպասան, որ են աշխար բտա, եթամ դու կասաս արի գնակ պարանք։ Ես կեզ չեմ թողի կյանքս։ Թե ոնց որ քո թողելով այն է։ Դա ասա ինձ էլը, դու ինձ շատ կսիրաս, չէ։ Շատ, շատ, զորիկս։ Առանց կեզ կյանք չունը։ Ես նոր հետ համ դու հետս կգաշ չէ։
Հետ լովա, մի հատ են վարուժին կանչաթոգա մի հատ երկա էնի, ինչ գիտաս, եկ է դրա քաղցը ձենը կարող էլ չէ լսա։ Սով մենք ես մեկենայի մեջ կսպասենք գնա համարից մեր պայուսակների իչեց ռուլով։ Համել մի հատ մտի իրան սենյակ, թող մխունք ես տեսնի։ Հահա, կմտնես, թե չէ սա Հյուրանոցով մեկ ես աման գալու։ Գնա, գնա արևս։ Մխո ջան, Անուշիկ ասեց, որ ստեղս ասի կամ տեսնեմ քեզ։ Ներս էրի։ Չէ, մենք արդեն գնում ենք։ Գնում եք, հա, բայ իսուրվը միջոցառմանը չեք մասնակցելու։ Չէ, Մխո ջան, կարճ ժամանակով է եկել։ Բայց ձեր համարը որդի է։ Մեր համարը այս հարկում չի, Մխո ջան, վերևի հարկում է։ Վիրևն է, հա։ Դե ձեր գալիք նոր տարի շնորհավոր, Մխո ջան։ Ձերին, ձերին։ Նոր տարի է, նոր տարի է, նոր տարի, Ձամեր պապի ապայման մեր տունարի, Մի մորացի ձունանուշին հետդ բեր, Շատ են սիրում նոր տարին հայերը մեր։ Նոր տարի է, նոր տարի է, նոր տարի, Ձամեր պապի ապայման մեր տունարի, Մի մորացի ձունանուշին հետդ բեր, Շատ են սիրում նոր տարին հայերը մեր։ Աբրիս Վարուշ ջան, աբրիս ավեր, դու ինձ կներ աշչէ աբե։ Ինչի համար։ Դե որ կեզ այդքան նեղամ, հոգիտ կերամ, կներ աշչէ աբե։ Հա, բա ոնց։ Ախր ես կեզ մոժոր շատ կսիրամ, ճիշտա ես կո հոնդեպ լավ չվարվամ, բայց ախր շատ կսիրամ է, Վարուշ ջան, իմ էտ որ մի բան պատահա, սովհա իս թորներից լավ գնայաս, նայդյայիս էլ դիրություն կանաս, չթողաս է թա մոր մոտ։ Հա, եղավ զորիք ձա, դե կել է տակ մերը տուրախացելի։ Չեմ կարավ է, դու գնա ուրախացի։ Գնում ենք։ Ինչի՞։ Անուշիկն էլ ստել է։ Ապի շուտ արեք, որ հասնենք Անուշիկի մաշտն։ Հաստատ չկա դրավապանակս։ Սովոր բերում է իր պայուսակս, չտեսար որ բաց է։ Չէ, ան, արագ վերցրել դուրս եմ եկել։ Շատ փող կար դրամապանակիտ մեջ։ Հա։ Լսի հիմա, որ հետ գնանք, կարող է բռնվենք։ Հանար։ Իրում են գալիս ենք։ Ինչի՞։ Դե տենց ստացվեց։ Ավելի լավ, համար մենակ չես լինի, կարող ենք ես։ Ես էլ քեզ, լավ դել չեմ կարող խոսամ։ Երեխեք, տղերքի գալիս են։ Սով։ Սով քշի, սով շուտ արա, սով գաս տուր, սով ճան արագ էլի։ Սիրելի Անածի ջան։ Բարև Ապավեն։ Ես Ապավենս վերափոխվելով դարձել եմ Ձմեր պապի ու որոշել եմ գամ և շնորհավոր եմ քո նոր տարին և Սուրբ ծնունդը։ Ցանկանալով քեզ ամենայն երջանկություն,
գործերի մեջ հաջողություն, խին, ծիծաղ, ինչու չէ նաև սեր։ Լավ, չստացվեց։ Չէ, ինչի, շատ լավ էր, շնորհակալ եմ, ներս արի։ Հաշնայաց էլ ուր պտի լին ուր։ Ես կանում եք, չէ ծաղկածուրում։ Ինչ ծաղկածուրում խով։ Դե ասա, որ ընդե չեք է, ասա, արդարացի էլը, թապով։ Մխով ախր, ես որ… Բա ես, ոնց հայտնվավ ընդե, իրա ոտով գնաց, թեստից չէ, պրտիր գնաց ընգավ ծաղկածուր։ Խոջան, ես կեզ ամեն ինչ կբացատրեմ, հայմա։ Հերիք շինչ չես ասել, որ գնում ես Անուշիկ։ Միատի ուզում եք կողքի համարի տղայնյակների հետ ծանոթություն հաստատացրեք, հա։ Հլը մի ռոպե մխո, բա դուք ինչի եք են տորտն ու շամպայնը ուղարկել, ուզում եք ծանոթանայք այդ աղջիկների հետ, հա։ Ոչ, որտև ես գիտեի, որ ընդ դուք եք։ Դուք ոչ մի բան էլ չգիտեիք, մխո։ Պաստորին, եթե այդ սենյակում ուրիշ աղջիկներ լինեն, դու պատրաստ էիր իրենց հետ ծանոթանալ։ Գաբրիելա։ Կարելի է։ Հա, ոչ չի կարելի, արի։ Լույս չունեք երեխեք։ Չէ, ամեն ինչ ունենք բացի լույսից։ Ես ձեզ համով բաներ եմ բերել։ Հա, դե դուր ես տանեմ սեղանը գցեմ, հա, լավ։ Ես չեմ գա Ամերիկա, ու դու էլ չես գնա։ Ես չգիտեմ իմ գլխի գալիքը, բայց ամեն դեպքում դարձր իմ կինը։ Չի անգամ որ կեզ տեսա, չէ, ոնց որ ինձ կացու տակ գցեին։ Ու ես հետորվանից չեմ կարում համրեմ։ Մխո, կներ ես ինձ էլ իմ ուրույս, որ առանց կեզ ասելու գնացել էի ծաղկածուր։ Սխալ եմ, արե գիտեմ, ախր ես կեզ շատ եմ սիրում է։ Բա դու… Դու կարաս չպատասխանես։ Լավ մտածի, նոր կպատասխանես, էլի։ Պատասխանիր, հա։ Ինչ
Չես կողմերով շու։ Ես է։ Սենց թմբլիկել եմ, չէ, դրդ գալիս։ Դե հա, այդ էլ իր հետարքրությունն ունի։ Հոստացել էիր, չէ, որ տարվա վերջ կասես ինձ սիրում ես, թե չէ։ Զորիկ, Ռաջան, Արամ, ես կաբրամ, ես սալեմ արա, սալեմ արա, վրամ, վրամ, ես կաբրամ արա, բա դու, ասո բա դու, Արամա ես էլ եմ ավրումա, ինչ եմ անու, ապեր, կարմին կաբրամ ծավը տանամ արա, կաբրամ աղմեր, ես նոր տարի չտրավոր, վրամ ջան, դու սալի դտե նոր տարիներ չտրավոր, ապեր, դո քորնել, մենել, ձերնել, բոլորին էլ ապել! Հապճան, ես ու սիրով կնիշա, ես բոլով կնիշա! Раз, два, три, четыре, выше руки, плечи шире, дай Бог счастья вам вновь и вновь! Пять, шесть, семь, восемь, улыбнитесь, очень просим, пока в каске пьем за любовь! Йоурт, ес кобрам апель! Дай Бог счастья вам вновь и вновь! Годы уплывают, как вода. Жизнь прекрасна, но ужасно коротка. Надо не палец. Учи. Полюбите мальчики больше. Пейте ласковое, терпкое вино. Солнце в синих небесах для всех одно. Նիկա, ես հասկանում եմ, որ իմ ասածը քեզ շոկի մեջ գցեց, բայց ինձ մի բան ասա, քանի չեմ փոշմանել։ Ձելի, որ ես կան ժամանակ կեզ տանջել եմ, ուղակի ես վախենում եմ արդկանց կարծիքներից, բայց սերը հաղթեց, ես կեզ շատ եմ սիրում։
շատ, շատ։ Դու ապրում ես, ես ապրում եմ մի լավ քաղաքում։ Մենք իրար վաղուց ծանոթ, բաճար դարձած բանակում։ Մինչ այսօր միասին ենք վաղուց դարձած մի ընտանիք։ Բոլորով ապրում ենք այստեղ քաղաքում, ուչում ենք հոգս ու կարիք։ Ամեն նոր մի պատմություն, քաղաքում նոր մի տանգություն։ Ով չունի համբերություն, ձեզ քաղճարող չություն։ Ամեն մեկ ու մի կյանք, շատ տարբեր ու երազանք, մենք իսում ենք կյանքը մեր ձեզ հետ քաղաքում։ Ախ, մուր ես, բայց առարի։ Շատ մեր կողքի շատ ընկերներ կան, մեկը մեկից շատ տարբեր։ Ով արի է մոլորված է, բայց արի է խելագարու տան ամբեր։ Բարեկամներ ու հարազատ, զգացեք դուք ձեզ միշտ ազատ։ Չէ որ մեր միտուն ենք քաղաքում, մի ապրում ենք գործեր կանքի զատ։ Եթե մեկը կա չգիտի գլխի գալիկը, հիմա երկի արագ մասնա ու պիտի երկի ալիկը։ Ուժը ժամայամով փոխվում է, երազից ամեն մեկն արթնանում է։ Ուզեք դուք մեզ գտնել այսօր, նորից խնդրեմ կհանդիպենք մենք քաղաքում։ Քաղաքում իմ նոր տարի, նոր տարի երկեր ես դարդ բարի։ Մենք նշում ենք բոլորով այսպես ամեն տարի, տարի, տարի։ Հազար ու մի երազանք կպահենք ես հետ այսօր։ Չէ որ օրն է այսօր, բոլորով պիտի ասենք հիմա ձեզ շնորհավոր, շնորհավոր։ Հա, բայց ինչի համար էինք հավաքվել որ։